Հայ հեղափոխական դաշնակցության քարոշական խումբն այսօրերին մարզեր այցելելով ամենատագնապալի իրավիճակը, որին ականատես է եղել, արտագաղթն է։ Գյուղացիները դատարկում են, հողի մշակը հեռանում է հողից, վատագույն դեպքում հայրենիքից։ Մեզ ասում են հավատացեք, լավ է լինելու։ Անկեղծ ես էլ եմ ուզում հավատալ, բայց ասեք ինձ, ոնց հավատանք, որ այս իշխանությունը այս երկիրը բարելավելու է, լավ է լինելու։ Ինչ նախադրյալների հիման վրա, ինչ են անում, որ լավ լինի։ Շիրակի մարզի նախկին ղեկավար Հոյդա համամասնական ցուցակի ներկայացուցիչ Ռոմիկ Մանուկյանն էլ անդրադարձավ համատարած ընտրակաշարքներին ահաբեկելուն ու այդ ճանապարհով քվե ապահովելու արատավոր գործելավոճին։ Բոլոր պետական պաշտոնյաները աշխատում են այսօր ցուցակներ հավաքագրելով։ Ես եղել եմ Շիրակի մարզպետ, ինձ երբեք թույլ չեմ տվել նման կեղտոտ գործընթացներով զբաղվել։ Հայաստանի բնակչության այսօրվա սոցիալական վիճակը դարձել է ազգային անվտանգության խնդիր։ Այն, ըստ պատգամավոր Արծիվ Մինասյանի, մարդուն անգամ զրկում է ազատությունից։ Մեր երկրում յուրաքանչյուր կենսաթոշակառու ստանալու է 63,000-ից ոչ ցածր միջին կենսաթոշակ։ Մենք ասում ենք, որ մեր երկրում յուրաքանչյուր աշխատող ստանալու է 63,000-ից ոչ ցածր նվազագույն աշխատավարձ և դրա կրկնապատիկից ոչ ցածր միջին աշխատավարձ։ Հոյդա բյուրոյի անդամ Վահան Հովանիսյանն էլ նշեց, որ մեր երկիրը բաղկացած է փոքրաթիվ հարուստներից ու մեծաթիվ աղքատներից։ Այդ երկուսի միջև պետք է լինի միջնորդ պետությունը, այնինչ պետությունը դարձել է կցոր փոքր շրջանակներին։ Եվ հենց դա է պատճառը, ինչու դատարաններում արդարը միշտ պարտվում է փողին։ Դրա համար է, որ ոչ մի արդարության, ոչ մի ացյանում չենք կարողանում հասնել, որովհետև միշտ բախվում ենք փողին, իսկ մեր իշխանությունը այդ փողի ստրուկն է, ոչ թե ձեր ծառան է, այլ փողի ծառան է։ Պատահական չի համարում պատգամավորը, որ ժողովուրդն այսօր խեղճացած է ու իրեն ճնշված է զգում, և կոչ է անում, որ հենց ընտրողը սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորություններով փոխի այս վիճակը։ Կգա դաշնակցությունը և կազատի ձեզ կեղծ աստվածապաշտությամբ զզվացրած քաղաքապետներից, անգրագետ ու ապիկար կառավարիչներից, անգրագետ ու ապիկար ղեկավարներից, որոնք չեն կարողանում իրականացնել և ոչ մի իրենց խոստում։ Հանրավակին մասնակից շիրակցիների մեծ մասն արդեն կողմնորոշվել էին իրենց ապագան ընտրությանը մասնակից ուժերում վստահելու հարցում։ Մեզ դավ խաղացի զգանք, մեր երկրում պաշտպանված զգանք մեզ, չգիտեմ, ուրախ եմ դաշնակության համար, հույսերս կապել եմ դրա հետ արդեն։ Ամարիչատ, ես հավանում եմ դաշնակության ծրագիրը և ձայն եմ տալիս դաշնակության օգտին, որտև նա շատ ազգանվեր, սոցիալապես հագեցած ու ժողովրդին հուսադրող կուսակցություն։ Հավատացինք, 20 տարի հավատանք կմենք իշխանություններին, մեզի համար մեր բանը փոխվել է, մեր գործարանը բացվել է, ինչ է, արտագնա աշխատանքները մարդիկ գիկորի նման կաշխատին, եսօր գյումրեցին Երևանում գիկորի նման աշխատում է, բոլոր կուսակցություններն է կարտացել եմ, եսօրվա օրը դաշնակցություններից ազնիվ, բարեխիղճ ճշմարիտ կուսակցություն ես ալը չեմ տեսել։ Ձեր հակոբյան, Սարգսյան, երկիրը այսօր շիրակ։ Եկա